Համատեղ աշխատանքի տեքստային խնդիր։ Երկու տրակտոր միասին վարեցին դաշտը։ Հայտնի է, որ առաջին տրակտորը միայնակ աշխատելու դեպքում դաշտը կվարի 10 օրում, իսկ երկրորդը 15 օրում։ Ամբողջ դաշտի մակերեսը 20 հեկտար է։ Չենք կարդում ոչ մի հարց, մի փոքրիկ պարզելու հարց կա։ Առաջինը 20 հեկտարը 10 օրում է վարում։ Շատ լավ, իսկ մի օրում քանի՞ հեկտար կվարի։ 20-ը բաժանեմ 10-ի, ստացվում է 2։ Նույն կերպ վարվում ենք երկրորդի հետ։ Երկրորդն էլ մի օրում կվարի 4/3 հեկտար։ Առաջին հարցն ասում է, քանի՞ օրում նրանք վարեցին դաշտը։ Չգիտեմ, ասենք Տ օրում։ Առաջինը Տ օրում կվարի 2 անգամ Տ, իսկ երկրորդը Տ օրում 4/3 անգամ Տ, և նրանց վարածների գումարը պիտի տա ամբողջ դաշտը՝ 20-ը։ 2 Տ գումարած 4/3 Տ ստացվեց 20։ Ամբողջ հավասարումը կբազմապատկեմ 3-ով, որպեսզի ազատվեմ հայտարարից։ Ստացվում է Տ-ն հավասար է 6։ Երկրորդ հարցը ասում է, քանի՞ հեկտար վարեց երկրորդը։ Նրանք դաշտը վարել են 6 օրում։ Պարզենք, 6 օրում այդ երկրորդը ինչքա՞նն է վարել։ 6 անգամ 4/3, ստացվում է 8։ Երրորդ հարցը։ Եթե սկզբում 5 օր վարի միայն առաջին տրակտորը, այնուհետև նրան միանա երկրորդը, ևս քանի՞ օր անց նրանք միասին կավարտեն վարը։ Դե պարզենք, թե 5 օրում առաջինը որքան է վարում։ 5 օրում առաջինը կվարի 5 անգամ 2, 10 հեկտար։ Այսինքն 20 հեկտարից հանեմ 10 հեկտարը, որ տեսնեմ ինչքան է մնում դեռ վարելու։ Մնում է 10 հեկտար։ Այդ 10 հեկտարը երկուսով պիտի վարեն։ Ես չգիտեմ քանի օրում կվարեն։ Դրա համար ասում եմ Տ օրում։ Առաջինը Տ օրում 2 Տ կվարի, երկրորդը 4/3 Տ, և նրանց գումարը պետք է տա այդ 10-ը։ Կրկին կազմում եմ հավասարում, ստացվում է 2 Տ գումարած 4/3 Տ-ն հավասար է 10։ Նորից բազմապատկում ենք 3-ով, ազատվում հայտարարից և Տ-ն ստանում ենք 3։ Դաշտի կեսը վարելու համար քանի՞ օր կպահանջվեր, եթե սկզբում 3 օր աշխատեր միայն առաջինը, իսկ հետո միայն երկրորդը։ Դաշտի կեսը 20-ը բաժանած 2-ի, 10 հեկտարը, օքեյ։ 3 օրում առաջինը, տեսնենք, թե ինչքան կվարի, 3 անգամ 2, ստացվում է 6 հեկտար։ 10-ից հանում եմ 6-ը, մնում է 4 հեկտար վարելու։ Այդ 4 հեկտարը պետք է վարի միայն երկրորդը։ Եթե երկրորդը մի օրում վարում է 4/3 հեկտար, ապա 4 հեկտարը կվարի 4-ը բաժանած 4/3, ստացվում է 3, այսինքն 3 օրում։ Դե 3 օր աշխատել էր առաջինը, 3 օր աշխատեց երկրորդը, 3 պլյուս 3 կանի 6։